Tenime seroş, tenime serin canım. Bahçem tenim paylak baba. Hima karas mi bananes paylak baba. Poğut katak. Menak tes papas kaylin. Te çarten kaşvelem sırat zerre. Himal poğut semanım. Hen sirun arçika tenim. Es kalyaskov kşela talis etevis kilometrnerov. Malades biza, halalakes. Koknem, koknem, tağacan, cahelcan. Koknem, iz poğut petçi. Մենակ մի պայմանով կբուժեմ, որ պապը բուժումից հետո ինձ ասի, թե ոնց է արել, որ այս տարիքում այդ զգացողությունը կանանց նկատմամբ իր մոտ չի մեռը, չի մարել։ Պրոբլեմ չկա։ Դու բուժի, կասեն, կասեն։ Աշկա, իմիտես ինչ եմ անում։ Գնալը պապիդ ոտի կանգնացրել։ Բայց ինքը չի կարում կողնի։ Այդ աղա, տերն եմ չի կարում, գնա մտի թևերի տակ մի կետ ոտի կանգնացրել։ Լավ, հասկացա։ Գնա, գնա։ Լավ։ Պապջան, պտի ոտի կանգնես։ Ախր ոնց կանգնեմ, տղա ջան։ Ես կօգնեմ կկանգնես, մի վախեցի։ Էս, գյադեն դուրս չի գալիս։ Գիտեմ, քո դուրը մենակ կնանիք են գալիս։ Վեր։ Բայցի, փայլակ բաբա։ Այ, բայ, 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 դուրը լսելուշ։ Լավ, ուշադիր։ Ուշադիր, սյանսը սկսում եմ, լսի այբիծա, դու ամբողջ կյանքում եղել ես շորաշկ, այլանդակ պճացած մարդ, դավաճանել ես կնոջդ, դրա համար էլ տառապում ես, բայց փայլակ բաբան, քո տառապանքին վերջ պետք է դնի, որովհետև փայլակ բաբան կարողանում է փոխել մարդկանց կարման։ Իմի արի ինձ մոտ, բիծա, քայլի, համարձակ, ոտքդ գցի, ոտքիդ առաջ արի մոտս, բիծա։ Բայց չեմ կարում, քայլեմ, ոնց մոտդ գամ։ Կարող ես, բիծա, միայն թե հավատով արի ինձ մոտ։ Այդ աղա, թող այդ բիծուն։ Որ թողնեմ կնգնի փայլակ բաբա։ Թող, չի ինգնի, ասում եմ, թող իրա ոտով կգա իմ մոտ։ Արի մոտս, բիծա, իա։ Վայ քու։ Պարազիտ չան, որ դի ես ինչ մեղավոր եմ, ինքնա մեղավոր։ Հավատով չեք ավին մոտ ախել։ Դու ես ինչ արիր այդ տուվտա։ Տուվտա դու ես պարասիտ լագոտ, ինտա մայ մոտ։ Այդ մայ մոտ։ Լուրջ կարողա գժվի։ Պատում ես, գժվում է թող գժվի։ Գիտես, իմ ու հորդ երկարատև համատեղ կյանքի ընթացքում ես մի պարզ ճշմարտություն եմ յուրացրել։ Եթե ուզում ես, որ քո սիրած տղամարդը չհոգնի քեզանից, ապա պետք է մշտապես փոխես արտաքինը, էտո ոչինչ բաժն է։ Բայց երևի ոչ ես աստիճան, հա։ Կարինա, եթե ես քեզ դրսում տեսնեի, չենի ճանաչի։ Լուրջ եմ ասում, մամիս, լավ իմաստով թե վատ։ Դե իհարկե լավ, դե վիգլիջիս պիկրացնը, պիվասխոտնը, բլեսք շիկատվատ։ Սաթենիկ։ Եմ խնձի վաճական, գնա հյուրասենյակ, մենք հյումա կգան։ Լավ։ Дорогой, мужчина моей жизни, ты готов? Патрасты нынче. Вор без игнаты симти танака на шатанка. А. Карина, входи! Ես երեխու հետ ես ինչ ես արել։ Նշունչ եմ տվել, ոտ վիդիշ ադա կակայա կրասավիցը, այ հիմա կնյազը նրա վրայից աչկա չի թերտի, դևչկա մայա, դի պրոստը սուպեր, այ կնիք խոտուք խայտարակ չես։ Բայց ինչ եմ խայտարակ, դու չես տեսնում ինչպես է կարինաս կեր պարանա փոխվել։
Հա տեսնում եմ որ կեպը անափոխվել է, բայց դրա մեջ ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Ու իմիջանով ես այս տեսքով չեմ ուզում որ աղջիկս փողոց դուրս գա։ Ой, Господи жан, Господи, деревня. Պապ ջան, մի հատ նորից նայ, այդքան վատ է ամեն ինչ։ Լավ էլ կայնա, ոչ մի բանն էլ վատ չի։ Պարզապես քո հայրը չի հասկանում որ մենք որ դարում ենք ապրում։ Դու դար ի՞նչ կապ ունի ստեղ, ես կուլտուրայի մասին եմ ասում։ Դու էստեղ ի՞նչ անկուլտուրական բան ես տեսնում, մի գուցե բացատրես։ Աղջիկը ոնց որ իմ աղջիկը չլինի։ Ոտ, ոտ էդա տոք չի, մում մի ստրինիլիս, իրատը լիչնը։ Մամ, բայց եթե պապան չի հավանում, կնիազին հաստատ դուր չի գա։ Господи, Карина, դու մի գուցե չես մոռացել, թե մենք ինչու որոշեցինք փոխել քո իմիջը։ Կնյազ է քեզ վրա ուշադրություն չեն դարձնում, ու հիմա մենք էլ հենց այդ ճանապարհի վրա ենք։ Բայց դու չես փոխում, դու փչացնում ես։ Ֆլավիլիլը, дорогой, եթե չես կարող օգնել, մի խանգարի ու լրի։ Իստո նստիր, девочка моя, и տարբերություն քեզ, ես ավելի լավ եմ ճանաչում իմիկվա երիտասարդությանը։ Լույս։ Այո, դավերսի мне, девочка моя, մեկ շատ ճիշտ ճանապարհի վրա ենք։ Мам, բայց եթե Ստոպ, ստոպ, всё։ Ես ոչինչ լսել չեմ ուզում։ Միքի мам, տաքսի կզանգահարենք, դու կգնաս տուն։ Եվս մեկ անգամ կհամոզվես, որ քո մայրը ինչքան ճիշտ է։ Տաքսո տաքսի կանչիր։ Սատենիկ լավ ես մտածել։ Այո։ Բայց չես մտածում, որ այս ամեն ինչը կարող է հակառակ էֆեկտը թողնի։ Ոչ մի հակառակ էֆեկտ էլ չի թողնի, ամեն ինչ լավ կլինի։ Դու խնդրում եմ հենց հիմա տաքսի կանչիր, օքե՞։ Մեղքը քո վիզա։ Ալյո։ Ավոխ։ Ոյ ես էր։ Ոյ։ Սարմավ։ Ալե հետարքին մարդ ես պայլակ, չէ գիտեր որ պիզեն ենք դելու ճարդու խուրդ էլնի։ Հավատով արի եւ դու կքայլես։ Սերոշոր, վեկացա մի հատ քիթ ու բերդի տվի, չէ՞, գիտես ինչ կլնես։ Բայց ինչի՞ որ մեղքիս համար։ Այն մեղքիդ համար, որ դու պիտի ծեծվեիս, ատենց էին պայմանավորվել։ Ես ինձ բաժին ծեծը կերապարակ, այս շիշկեն որ կա իմ գլխին, քո գլխին պետք է լինես։ Բայց դες թռա դրա դեմքին խփեցը։ Դու պիտի դեմքին չթռնեիր, է, պիտի ինգնեիր ոտերը ու կծեիր ոտերը, կատաղա շամպեն, չես հասկանում։ Իո զարման, որ դենց հարցերում իսպիտի չոգնես, էլ ինչ ենք ես պահում, ինչ ենք փող տալիս քեզ։ Քասար փայլակ, եթե ինձ պահում ես մենակ ծեծուտելու համար, ես ես գործից դուրս եմ գալիս։ Ավելովա գնամ ճեպելի մոտ գրասենյակային գործ անեմ, հանգիստ ապրեմ ինձ համար։ Գնա, գնա օրը 1000 մանետով դուրրակի մեկը տանամ, ոնց ես ապրելու։ Ավելովա օրը 1000 դրամ աշխատեմ, հանգիստ ապրեմ, քան թե օրը 5000 տաս ու չհասնեմ վայելը։ Ու ես ռեժիմով եթե ասած ծեծուտ է, փայլակ, ատենց էլ կլնի։ Արա Սերոշ, բայց ինչ նվնվան գյադա ես դու արա։ Մի քիչ տղամարդ էլ էլի, ճոշտի քերուտ ես քաշի։ Փայլակ, ես լուրջ եմ ասում, գնում եմ։ Կարո՞ղ եք գիտես ինչ, ոնց որ պայմանավորվել ենք ինձ 100 դոլար տուր այս ծեծի համար։ Ինչ։ Արա քեզ 100 դոլար, հա։ 100 դոլար։ Եթե կարքին ծեծուտ էիր 100 դոլար կտայի, բայց մի երկու դարը ինձ ասել է։ Եղավ, ես գնացի, հաջողություն։ Ջաննամի թե չես գնում։ Գնում ես գնա ախպեր ջան, բայց իմացի որ հետ եկար քեզ գործի չեմ ընդունելու, հա։ Լավ, 50 դոլար։ 50 չկա, 10000 կտամ։ Դուր։ Հիմի չկա, կլնի կտանք, էլի կլի ենք մլի ենք կպնի կտանք։ Գնա մետ նանարին ասա։ Գնա ասա թող մետ կոֆե դնի, գլուխ սպայթում արդեն։ Գնա Սերոշ։ Նանարը էլ քեզ համար կոֆե չի դնում։ Ինչ։ Որ տենց է գնա ասա փայլակ ասում ա, անենց թուղթ ու գիր կանեմ, անենց կանից եմ սակ կյանքում տանը կմնա, չես փսակվի։ Տենց էլ ասեմ։ Հենց տենց էլ ասա, հա։
Problem çıkar, kal sen. Kofereceğim sana. Ya ne soruyor? Ya on sabit hamar eskaliyon kumalıyon tıkadın. Alo. Paylak baba sapıhan lesume. Paylak baba. Ya sen ahçık ne vur ki surit haşvu ve yeket zelmot. Hişum ekçeyin. Bur ahçık nez. Kisurit ha lav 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 hişeci ha. Եմ որ կիսուրիտ միզա պարկա ատկազեր հարը ես խոտ տվեցի, հա? Չէ։ Հա, հա, հիշեցի, հիշեցի։ Եմ որ ասում է իր կիսուրիս հետ առանձին ենք ապրում, ուզում ենք միասին ապրենք։ Ես էլ ասի ինչ եք ուզում միասին ապրենք։ Հեն առանձին ապրում եք էլի ձեր համար։ Էդ աղջիկն ես։ Չէ, փայլակ բաբա, հակառակը։ Եմ որ թուղթ ու գիր է իր արել կիսուրիս վրա, որ ինքը այդ օրը պիտի ոտերը տանգեր։ Ha, hişeci, hişeci. Emel yerevi zangeles var şnorakalutyun haytnes, ha Balikjan. İnchi amar şnorakalutyun haytnem Paylak baba. Vor hima kisurs iran aveli lavazgum kan arach er, ha? Voste lavazgum. To iran ova thoge vor lavzga. Et hartsin yerevi duk petka patasxanek ayl voch te yes. U dra pokhare mer Marusyana satke. Marusyanova? Mer katu. Vorin ashkharum amenits shat eink sirum. Լսի Բալիկջան, կարող ես սխալվել ես այդ թուղթուկիրը կատվի բարձի տակ ես դրել, հա? Չէ, ոնց որ ասել էիք, տենց էլ արել եմ, թաքուն դրել եմ կիսուրիս բարձի տակ։ Չէ, ստեղ ինչ-որ մի բան այն չի, մի բան խառնել ես։ Երևում է կատուն կիսուրիսը շուտ է թռել բարձի վրա քնել, հա, իմ անձկն էլ կատվի տակ բռնել։ Ասա որ տենց է։ Բայց որ ասեմ որ տենց չի եղել, մեր կատուն տենց սովորություն չունի, որ գնա ու կիսուրիս բարձին ինքը։ Երկրորդն էլ է թուխտուգիրը կիսուրի սանունով էր, ոչ թե կատվի։ Ահա, տենում ես Փայլակ բաբայի թուխտուգրի հզորությունը, որ դաշե կատուն կարող է կողկովանստեր ու իրան էլ բռնել։ Ասեիր, ասեիր կիսուրիցդ բացի ուրիշ կենթանի արարածել կատունը։ Մեղք է կենթանին, ապսում։ Ոչինչ, ոչինչ, Միլացելի Բալիկ ջան, ոչինչ, տենում ես Փայլակ բաբայի թուխտուգիրը ինձ զորություն ունի, դե թող հեկնահողը 7:40-ը դուրս գա, հետո կգաս իմ մոտ, Կիսուրիտը թուղթուգիրը կվերանայինք, Բալիկ ջան։ Եղավ։ Հա, եղավ։ Այ մարդ սենց էլ կենթան ասել մարդիկ կլնեն դո։ Կեսուրին չի սիրում, կատվին ա սիրում։ Ես ձեր կատվա մոլ հերն եմ անից էլ։ Հա, բերիր կոֆեն։ Նանարը քեզ համար էլ կոֆե չի դնում։ Չի ուզում այդ մարդը դնել, յո։ Դու իրան ասեցիր, որ Փայլակը ասեց անես թուղթուգիր կանամ, սաղ կյանքում տունը կմնաս, չես պսակվի։ Ասացի, ինքներ ասես թող Փայլակ բաբան գնա իր տատու վրա նավսերան։ Լավ, նանարդել են գավ սև ցուցակի մեջ, նայ դրա գլխին ինչ օիններ եմ բերելու ես։ Լավ, ես կգնամ ես այն ձեռով մի հատ կոֆե կդնեմ, կխմես Փայլակ բաբա ջան։ Բայց մի բան էլ հարցնեմ էլի, ասա։ Ուֆ, այդ ճապելին ինչքան պետք է մենք խափենք։ Ժամանակը չի, որ իրան ասենք, որ այդ պատմությունները ճիշտ չէր էլի այդ կտակի հաշվով։ Հավի շուտ է, Սերոջ ջան։ Հլա շուտ է։ Թող հարևանները մի հատ գցեն քացուտակ լավ ծեծեն նոր կասենք Սերոշ։ Էդ էլ լավ վայր է, գիտես։ Դերա գնացես, ոչ։ Կոֆե սարքի Սերոշ։ Ինչ ես ուզում որ առնենք, ասա Հուրի ջան։ Սկզբից Արբի ջան, էլեկտրական թեյնիկ առնենք, կդնենք մեր սենյակում,
Ինչքան կուզենք չայ կոֆեք խմենք։ Հավաս մենք էլեկտրական թեյնիկ ունենք խոհանոցում։ Հա, գիտեմ որ ունենք, բայց չես հիշում տատին ինչ ասես։ Ասաց որ վրեժա լուծելու ինձնից, ու ես վախենում եմ մտնեմ խոհանոց, որովհետև կարող ենք իմ կոֆեի կամ չայի մեջ թույլ լցնի։ Իմ մեծ մաման նման բանի ընդունակ չեղավ։ Լավ էլ ընդունակ արբի, դու չգիտես։ Պարավի ձեռը որ հնար լինի, մի ոպեմ իմ հարցերը կլուծի։ Դա հուրիջան արի հանգիստ թողնանք մեզ մամեիս, եղավ, որ գնանք տուն, ես իրա հետ անձամբ կխոսեմ։ Լավ արբի ջան, դու թեյնիկ ընտրի, այս թեյնիկը ընտրի, ես պատտվեմ խանութում, տենամ ուրիշ ինչ ավես պետք, հա։ Պատտվի, պատտվի, մենա շողոչը պատտվես, գլուխը պատտվի։ Եղավ, եղավ։ Հեջ խնդալու չես։ Բայի ձեր յուրը չպրյարը, ես եկ կախալադ է միգը որ սարքել եք, չեք մտածում մեջը ոնց եք լեցնելու արա։ Բարև, պապուլյա։ Բարև, աղջիկ, ես դու ստեղ ինչ գործուն ես։ Բաներ պետք եկել ենք առնենք, բա դու ինչ գործուն ես ստեղ։ Հեջ, ռոզը խալադերնի գերուզը, եկել ենք նայենք, բա։ Սգիլը, աղջի ես արբին էլ աստե։ Հալավ, հա, երկուսով ենք եկել։ Հա, լավ շույխուր չհանես, չտենա ինձի հանգարդ, հետս չունի պարազիդը։ Լսել եմ այդքո հերոսությունների մասին ճպլ, որ Պարսկաստանում ուզում էիր ստրիպտիզ պարող աղջիկա հետ ամուսնանայիր։ Պարսկաստանում ստրիպտիզ պարող աղջիկ չկա, աղբեր ջան, ասեմ իմանաս, սովորական պարող էր։ Լավ, դե մի վախեցի, կնգակ չեմ ասի։ Լսի, այդ գվիդոնը արդեն համը հանում է, լրվել է մեր տանը ու չի ուզում գնա, ներվերիս ազդում է։ Էհա, լրվել է, լրվել է, քեզ ինչ։ Ինձ էլ որ կարող է ծախի մի օր, հասկանում ես ճպն։ Կդնեն, կխմցնեն դրան ու սաղ կասի այդ յոնջեն։ Հա, տոշնել ասում ես, յոնջայա որ գա։ Լսի ինչ եմ ասում, այդ գվիդոնի հարցերը լուծի, թե չէ կանցնի անհայտ կորածների ցանկը։ Քո ուշքն է գնում է, չէ՞ մարդկանց վադություն անելու համար։ Իհարկե, որտև քո աղջիկն եմ։ Հա, Մկլ բարև։ Բարև, լիպո ջան, նստի ապրե։ Չէ, լավա, մերսի։ Մկլ շուտվան ցես տե նստած։ Երկու ժամ կլնի էլի։ Մկլ խաբար չես, Զիտան տուննա թե չէ։ Հա, մի 10 րոպե առաջ եկավ։ Իսկ կարող եմ անաս, Ռոզը տուննա թե չէ։ Չէ, մինչև այդ Ռոզը գնացել էր ապրե։ Հա։ Հա, հաստատ դուս եկավ ու գնաց։ Մերսի Մկլ ջան։ Բայց դուրս եկավ, թե հետ եկավ։ Զիտա։ Զիտա։ Զիտա, ես քնել ես։ Զիտա, Զիտա հլ արդնացի, Զիտա, Զիտա, Զիտա հլ վերկար, Զիտա! Ես, ես ինչ ես ուզում անել այն խուժան։ Ոչ մի բան, ինչ պտի անել։ Ետ ուզում ես ինչ սպան, է, լիպո։ Աչ, այկ են եկ Օգնեցեք, Զիտա, զանգի ոստիկանություն, օգնեցեք! Այկ
մարդկանի հանգստացի ինչ ես գորգրում, ես ոչ իմ բանը չէ ուզում անել։ Օգնեցեք, օգնեցեք, ինչ ես դեռ կատարվում, լիպո։ Ոչ մի բան, Զիտա, ես ուղակի եկա, որ… Այ, սուտ է ասում, Զիտա ջան շուտ արա, ոստիկանություն զանգի, հարևանների կարճի տոգա, ես մարդասպան ուզում էի սպանի, օգնեցեք… Այկանի կատ հանգստացի ինչ ես շուխուր անում է, Զիտա ես եկելի, որ երեխում տեսնեի, են էլ ես դանակը տես արնոտ, հետո սեղանին ես արյան կատիները, մտածեցի, որ քեզ վնասել ես, արտնացրեցի մամա տես են շուխուր անում… Այդ քեզ համար արդարացում չէ, դու այդ ամեն ինչը հենց նոր հնարեցիր… Մամա ինքը ոչ մի բան էլ չի հնարել… Ճիշտ ասում, ես խնձորը կտրելուց պատահական մատս կտրեցի։ Հուշատ խորը չես կտրել, աղջիկ ջան։ Դե չեն ինձ ոչինչ։ Այ խուժան, ես քեզ քանի անգամ եմ ասել, կոմոդես դուրը չլինի։ Դու չես հասկանում այդ ամեն ինչը, շանիրս ես ինչ է։ Լսի, ես չեմ եկել քեզ տենալու, ես եկել եմ երեխուն տենամ։ Հա, երեխին եմ մահանա ես բռնում, որ գաս աղջիկս գլուխը հարտուկես։ Վայ մամա, դե վերջացրու հերիքա էլի, վայ։ Թող ինքը վերջացնի։ Համե դու ես ուս մնա, մի պարտվանես նրան։ Մեկել ասա թող Այդ տանակը ձերից գցի։ Զիտա, ես եկել էի, որ իրար հետ զրուցենք, բայց երևի մնա մի ուրիշ անգամ։ Մերա, մի հատ տեղ դուր։ Լիպո, այդ ոնց որ Ռոզը չգնաց, աչքից հետ եկավ։ Ե, մերսի։ Չարժի աղբեր։ Ասում եմ ինչ լավա, որ Տիգրանը մեզ լսում է։ Ես որ պատկերացնում եմ ինքն էլ աբուլիկի պես մեր գլխին օյիններ խաղար, վիճակներս շատ ծանր կլիներ։ Ժորժ, դու մի մոռացի, որ մեր Տիգրանը շատ դաստիարակված երեխա է։ Բայց մի բան էլ ասեմ, հա, ես հեչ չէի ուզի, որ Տիգրանը այդ աբուլի ու բաբոյի հետ ընկերություն անի։ Ինձ թվում է ինքը նրանցից վատ բաներ է սովորելու։ Նա բաբոն, հա, վտանգավոր տիպա, բայց աբուլիկը չէ, նորմալ տղա է։ Հետո մաքուր սիրտ ունի։ Աբուլիկն էլ պակաս աֆերիս չի, ասեմ բանաս։ Դու նստի, ես կբացեմ։ Այ, արի, արի, աղբեր ջան, արի։ Ես չեմ ջոգում այ աղբեր ջան, խուլ եկա, մի ժամը դուրը զանգ ենք տալի։ Նախ մի անգամ ես դուրը զանգել, Ժորժը եկավ բացեց, երկրորդն էլ մտել ես տուն, ասա բարև։ Խոսքի բարև։ Հասկո, ես խեր էլի մեր տուն ես եկել, հա ոնց եղա, որ մեզ հիշեցիր։ Այդքան մի ուրախացի Ժորժ ջան, լավ բանի համար չեն եկե։ Այսինքն ոնց որ ասում է, նայածում համար ոնց։ Ո բանան չի եղել։ Պրինցիպի եղել, հա։ Այսինքն շատ շուտ է եղել, բայց մենք նոր ենք իմացել դրա մասին։ Ու ինչ ա եղել, չես ասի իմանանք։ Նախ էլ դուք ինձ ասեք, ես տունը քանի քառակուսի է։ 80, բայց այդ ինչ կապ ունի, չեմ հասկանում։ Որ հարցնում են, ուրեմն կապ ունի, Ժոժո ջան։ Դա, պրինցիպի, պատերը լավ էլ պինդ է երևում։ Երևի գյաջը լավն է եղել։ Բաղնիկ զուգարանը ինչ վիճակում է։ Լսի, կարող ուզում ես մեր տունը վաճառես, մեր վրա էլ խաբար չկա։ Ձեր տունը։ Ես էլ ձեր տունը չի, մերնեմ ջանիդ։ Է որ ես կան վաղ թողել ենք մեզ մուֆտա ապրել եք, մտածում եք տենց է պտի շարունակվեր։ Ես ինչ ես խոսում, արա, ուզում ես ասես ես տունը մերը, չի։ Տոշնի ես ասում, Ժոժո ջան, ու եսի ոչ միայն ձեր տունը չի, այդ դուք երկար ժամանակ անօրինական ապրել եք իմ հողատարածքում։ Լսի,
կարողա դու խելքդ կցել, ես մեր վրա խաբար չկա։ Չէ, աղբեր ջան, ընդհակառակը, խելքի ենք եկե։ Կարոջի, առաջը շենքի տեղը իմ պաբենական հողն ա եղել, ու այդ հողը պաբս կդագել ա ինձ, ու հիմա մի հատ օրենք ա հելել, որ եթե հողատարածք ես ժառանգություն ստանում, այդ հողատարածքի վրա ինչ կա չկա, պատկանում ա քեզ, այսինքն մեզ, աղբեր ջան, հիմա ջոգիկ։ Վայ ասկո, այդ հով ա քեզ նման բան ասել, այդ չպել։ Նախ նման օրենք չկա, երկրորդն էլ ինչից ենթադրեցիր, որ քո պապը հենց այդտեղ հողատարածք ա ունեցել։ Մենք այդքան նման ենք Հավայի զրից տանող մարդկանց, աղբեր ջան, որ ասում ենք դենց ա, ուրեմն դենց ա, ժոժո ջան, այդ թղթաբանությունն էլ քրոջս տղեն Սերոժը գյուղից կբերի ու սաղի ցույց կտամ։ Հիմա ովշեմ միացտե ստորագրում եք, որ համաձայն եք ինքնակամ լքեք ես տունը, աղբեր ջան, որ պետությունը ձեզ փոխադրում կամ նոր տուն տա, թե չէ դել չեք ունենա ու կհայտնվեք փողոցում։ Կատակ արեցիր հերիկա, հիմա վեր ես կենում ու ես տնից ռադդ քաշում ես, թե չէ արդեն ծիծաղելու չի, գիտես։ Լավ, այնքան եք սպասի հելը, վրամիտուր, ստեղ ոչ մի լուրջ բան չկա, ուղակի ասկոյի գլխին ուզեցել են սարքեն, ու ես քեզ ասեմ, շատ լավ ստացվել է իրանց մոտ, քո գլխին սարկում են, ասկո, սարկում։ Մեր գլխին սարկող էլը չի ծնվել, ժոժո ջան, ստեղ լուրջ զրից այդ մախպեր ջան, ու ես ուզում եմ, որ դու ես ամեն ինչին շատ լուրջ մոտիկանաք։ Լսում ես, ժոժ, սա ամեն ինչ ոնց որ լուրջ է ասում։ Հա, սրանից լուրջ էլ չի նու, Ֆլորա ջան, բայց դե ես հարևան հարգող մարդ եմ, ու կարամ ընդառաջ գնամ ձեզ, մի հատ սենց պայման ենք առաջարկում, աղբեր ջան, ջուր ունեք։ Հա, ունենք։ Պաստայաննի ա։ Ասենք թե մեկ-մեկ կտրում են, հետո։ Գազ էլ կա տունը։ Գազ էլ ունենք։ Ահա, աղբեր ջան, նորմալ մարդավարի ապրելու պայմաններ, դուք էլ ոնց որ ասում ես տանը արդեն լավ սովորել եք, ի՞նչ ա, 80 քառակուսի մետր տուն, 80 քառակուսի մետր տուն, գազը կա, ջուրը կա, աղբեր ջան, գազ, ջուր, արև կող տուն, մասիսը չի երևում, լավը տես գիտկական ենք, ովշեմ օդար չեք, աղբեր ջան, ձեր համար ամիսը 60,000 մանեթ։ Շոր, հիմա էլ մեր տունը մեզ վարձով ա տալի։ Չպել, դու ինձ արդեն ջղայնացնում ես։ Էդ մենք ենք, ա ձեզ ջղայնացնում, աղբեր ջան, եկել եք մեր տարածքում ապրում եք, հերիք չի մի հատ վրեքներս մունատ եք գալիս։ Ոչինչ, հեսա որ էդ թղթաբանությունը ձերս կգամ, այդ ժամանակ կդենանք ովուն վրա մունատ կգա։ Ոբշեմ, ձեզ վերջի շանսն եմ տալի, աղբեր ջան, ստորագրում եք թե չէ։ Արա դու լրիվ խելքը թրծրել ես, հլը վեր կաց գնա ստեղից, թող հանգիստ ապրենք։ Ապրեք, աղբեր ջան, մի քանի օր էլ վայելեք, որ էլ ես տաներս չեք տենալու։ Լսի, հենց հիմա վեր կաց ու ստեղից գնա, հա։ Հիմա մենք կգնանք, աղբեր ջան, բայց որ դադարանից եկան, այդ ժամանակ դուք եք գնալու։ Բա։ Դիտեք հաջորդ սերիայում։ Բարև ձեզ։ Բարև աղջիկ ջան, ում ես ուզում, արյորդ։ Կնյազին։ Ինձ։ Ուրեմն ուշադիր լսի, ինչ եմ ասում քեզ, Ջահել ջան, քեզ մի ժամ ժամանակ եմ տալիս,
որ վեշերը թավաքես ու ես տնից դուրս գաս։ Դավայ, ժամանակը գնաց։